Հոկտեմբերի 31-ին Նախաքաղաքի կենտրոնական մարզադաշտում ավարտվեց ֆուտբոլի մունիցիպալ մրցաշարը։ Նախաքաղաքից եւ մունիցիպալիտետի գյուղերից առաջնությանը մասնակցում էր 28 ֆուտբոլային թիմ։ Մրցաշարի պատվավոր առաջին հորիզոնականը Նախաքաղաքի երիտասարդների թիմին էր։ Երկրորդ հորիզոնականում Վաչան գյուղի ֆուտբոլային թիմն է, իսկ երրորդ հորիզոնականում Արագուա գյուղի թիմն է։ Առաջնությունը կազմակերպվել էր Նախաքաղաքի քաղաքապետարանի կողմից։ Փոխքաղաքապետ Մկրտիչ Մոդեսյանը նշում է, որ թեժ պայքար է եղել, յուրաքանչյուր թիմ գեղեցիկ խաղ է մատուցել։ Ծանր արդյունքը շատ գոհացուցիչ էր, ասեմ ձեզ, իհարկե։ Թերություններով հանդես դատավարությունը մենք շատ լավ կազմակերպված էր, շատ բարձր մագարտակի թիմերը երրորդ առաջ եղել զբաղեցրեց Արագվայի թիմը շատ բուրըն եւ թեժ պայքար ընթացա բոլորի մեջ։ Արդեն մեկ շաբաթ, ինչպես դուք գիտեք, խաղը ընթանում էր։ Երկրորդ պատվավոր հորիզոնական զբաղեցրեց Վաչանի թիմը եւ առաջին լավագույն չեմպիոնի կոչումը դիտղոսը նվաճեցին Ախալքալա քաղաքի երիտասարդների թիմը։ Կարողները միշտ էլ կանգատող են գնում, բայց ինչ արած, սա ֆուտբոլ է, ֆուտբոլը զարգացնելու համար Փարկաստու եղանակն էլ մեզ սպասեց, որպեսզի մենք կարողանանք ավարտին հասցնել, ամեն ինչ նորմալ անցավ։ Շնորհում եմ Արիթ Սոկտերելով եւ բոլորին գոչ եմ անում խաղալ ֆուտբոլ, որպեսզի զարգացնենք ֆուտբոլը։ Ախոքաղաքի քաղաքապետարանը ֆուտբոլիստերին պարգևատրեց մեդալներով եւ նվերներով։ Նշենք, որ ֆուտբոլի մունիցիպալ մրցաշարը մեկնարկել էր հոկտեմբերի 24-ից։